Հիմա ինչ ես ուզում, հաղորդում ես ամ սկսելու։ Չէ, ես պիտի սկսեմ։ Հաղորդում ես ամ սկսելու իջի։ Չի պիտի դու սկսես։ Որովհետև ես ծրագիրը իմ միտքն է։ Միտքը քոնն է, բայց կազմակերպողը ես եմ։ Առանց իսկ դու ոնց ես կարողանալու կազմակերպել։ Դու ընդամենը միտքն ես դեպի այս կներ։ Մի շարունակ։ Ես պիտի սկսեմ, չի պիտի դու սկսես։ Որովհետև ես ավելի խելացի եմ։ Բայց ինչ ես անում ես հաղորդման համար։ Ինչ ես անում, վերջ։ Հեռուստացույցն եմ երաշխում։ Ինչի համար։ Ինչ ինչի։ Արի հանենք։ Արի հանենք սա։ Խնդրում եմ, արի հանենք։ Ինչի համար։ Որտեվից խանգարում ա։ Քեզ քիա խանգարում։ Որովհետև չեմ կարում ձերքը սենց նորմալ դնեմ, նորմալ շփվեմ։ Ուրեմն այդքան տեղ կա, ձերքը չէ։ Հիմա ո՞նց ես դրել։ Լսի, խնդրում եմ, արի հանենք, որովհետև հաջորդ նախորդ հաղորդումներին էլ սենց որ անիմաստ բաներ էր միացրած։ Լուրջ եմ ասում, երեք կապ չունի այդ ամեն ինչ, արի հանենք սա։ Մի օպե։ Գաչին չեմ մի օպե, խնդրում եմ, մի հատ վերջացնու էլի, արի։ Ինչ ուզում ես արա, մենակ ու արի, ես գնա։ Ավելի լավ։ Շատ ավելի լավ։ Արթուր հաղորդման շրջանակներում դուք կլսեք արվեստի տարբեր ճյուղեր եւ նրանց ներկայացուցիչների մասին։ Այստեղ խոսեմ Լիլիթ եւ Վիաչեսլավը։ Բարև Լիլիթ։ Բարև ձեզ, բայց միայն Լիլիթը, Վիաչեսլավը այստեղ չի։ Եվ ուզամ այստեղ չի լինի։ Սերգեյ Փարաջանովը ծնվել է Թիֆլիսում։ Նրա հայրը Թիֆլիսի մեծահարուստ մարդկանցից մեկն էր։ Զբաղվում էր հնավաճառությամբ, ինչպես նաև ուներ մի քանի հաստատություններ, ընդ որում նաև ընտանեկան տուն անունով հասարակած տուն։ Չնայած հեղափոխությունից հետո նոր կառավարությունը լավ չէր վերաբերվում Փարաջանովի հոր զբաղմունքին, և դրա համար նրան անդադար ձերբակալում էին։ Չնայած այդ հաստատություններն իհարկե փակվել էին, այնուամենայնիվ նրա ձերբակալությունները կրում էին շարունակական բնույթ։ Ինչ վերաբերվում է Փարաջանովին, նա միջնակարգ կրթություն ստանալուց հետո ընդունվում է Թիֆլիսի երկաթուղային տրանսպորտի ինժեներական ինստիտուտի շինարարական ֆակուլտետը, չնայած 1 տարի սովորելուց հետո դուրս է գալիս այդտեղից։ Դուրս է գալիս եւ ընդունվում է Թիֆլիսի կոնսերվատորիա վոկալի բաժինը։ Այնուհետև ընդունվում է օպերայի բալետինգից պարարվեստի ուսումնարան։ Չնայած այդտեղ էլ նա ուսումը կիսատ է թողնում եւ գնում է Մոսկվա, ընդունվում է Մոսկվայի կոնսերվատորիա եւ Մոսկվայի Գերասիմովի անվան կինոմատոգրաֆիայի համառուսական պետական ինստիտուտի ռեժիսուրայի ֆակուլտետը։ Նրա դիպլոմային աշխատանքն է լինում Անդրեյ Շվերնագրով կարճամետրաժ ֆիլմը, որը տարիների ընթացքում նա նկարահանում է դրա լիամետրաժ տարբերակը Հակոբ Բազարյանի հետ։ Վգիկում ուսանելու տարիներին նա սիրահարվում է մի թաթար աղջկա Նիգյար անունով, որը սերում էր նահապետական ընտանիքից, և երբ նրա ծնողներն իմացան, որ նա իրենցից թաքուն ամուսնացել է Փարաջանովի հետ, Փարաջանովից պահանջում են խոշոր գումար։ Փարաջանովը խոստանում է, որ կտա այդ գումարը, հույսը դնելով հոր վրա։ Սակայն վերջինս նույնպես հրաժարվում է Փարաջանովին օգնել, որովհետև նա նույնպես նեղացած էր, բայց ոչ թե թաքուն ամուսնության համար, այլ նրա համար, որ չի շարունակել ընտանեկան ավանդույթը ու չի շարունակել իր հոր գործը։ Դրա համար նա չի կարողանում վճարել Նիգյարի ընտանիքին, և Նիգյարի ընտանիքը ստիպում են աղջկան տուն վերադառնալ։ Մերժումից հետո գալիս են և աղջկան նետում են գնացքի տակ։ Բավականին ողբերգական պատմություն է, որը Փարաջանովի կենսագրության վրա մեծ հետք է թողել։ Այնուամենայնիվ նա ամուսնանում է, և ասում են, որ նա կենցաղում բավականին բարդ մարդ է եղել, այսինքն ոչ թե բարդ, այլ մեզ հասու սովորական մարդկանցից նա տարբերվում էր, նրան անվանում էին խենդ։ Նույնիսկ երբ Թիֆլիսում դուրս էր գալիս տանից, նրա հարևաններն ասում էին, որ զգուշացեք, որովհետև խենդը ազատության մեջ է։ Ահեղ դատարանը մայրաքաղաքից ստանալով նոր ցուցում միանգամից փոխեց տոն։ Լսումների ընդմիջումներին դատախազը մոտենում է Փարաջանովին և ականջին ասում. «Որ կանանք չի լինի, միայն խնդրում եմ, Սերգեյ, հասարակական ներկայացում չսարքես»։ Սակայն վերջինս չլսեց։ Նախքան արդարացնող դատավճիռը հայտնելը, Փարաջանովը հանկարծ խոսքի իրավունք խնդրեց և հպարտորեն ասաց, որ իրեն պահպանող ոստիկանը զգալիորեն նման է Նապոլեոնի։ «Ապա գլուխդ այս կողմ պտտիր, ապա ձախ, իսկական Նապոլեոն»։ Դատավորը վիրավորվեց։ «Բերեք 1 կիլոգրամ դափնուտերը», պահանջեց Փարաջանովը, «և սպիտակ սավան»։ «Ինչու»։ «Որովհետև դուք միանշանակ ներոն եք»։ Դահլիճը ծիծաղեց։
Ավարտելով Ներոնի եւ Նապոլեոնի մասին ելույթը, ռեժիսորը հանկարծ խոսեց այն մասին, որ ինքը իսկական Լենինցի է եւ միակ ռեժիսորը, ով կարող է առաջնորդի մասին ֆիլմ նկարել։ Դաչ։ Գուկաս։ Ինչի՞ եմ։ Կարծում եմ, այսպես ճիշտ չի, արի միասին վարենք հաղորդումը։ Հետո դու ինձ ներողություն կխնդրես, ոչինչ։ Լավ, գիտեմ։ Խոսի։ 1959 թվականին Կիևում Փարաջանովը նկարում է առաջին տղա ֆիլմը, որին հաջորդում է ուկրաինական ռապսոդիա ֆիլմը, սակայն երրորդ ֆիլմը, որը վերնագրվում է Ծաղիկ Քարին վրա վերնագրով, ուկրաինացիների ուշադրությունը առանձնապես չի գրավում, դրա համար բացվում է շատ խիստ քանակությամբ։ Ընդամենը 158 օրինակ, սակայն ֆիլմը դիտում են 5 միլիոնից ավել մարդ։ 10 տարվա ընթացքում ռեժիսորը նկարանում է ընդամենը 4 ֆիլմ, և որոնցից ոչ մեկը հաջողություն չեն բերում։ Սակայն 1964 թվականին նա նկարահանում է Մոռացված նախնիների ստվերը ֆիլմը, որը դառնում է խորհրդային իրականության ամենահայտնի ֆիլմերից մեկը, որը իր տեղն է գտնում այնպիսի հեղինակների կողքին, ինչպիսիք են Կալատոզովը իր «Թռչում են կռունկները» ֆիլմով, կամ Չուխրան Բալաձին, որի մասին, և Անդրեյ Տարկովսկին «Իվանի մանկությունը» ֆիլմերում։ Կիևի համամիութենական կինոփառատոնում ֆիլմը վերցնում է լավագույն ֆիլմ անվանակարգում, ստանում է մրցանակ։ Սակայն Արևմուտքում, որտեղ ցուցադրվում էր Հրեղենձի երանվան, ֆիլմը ավելի մեծ հաջողություններ է ունենում, քան հայրենիք։ Այո, նա արժանանում է միջազգային փառատոնների 28 մրցանակի, որով դառնալով խորթայ իրականության ամենավառ եւ հայտնի ֆիլմերից մեկը։ Այնուհետև Փարաջանովը սկսում է իր նկարահանման աշխատանքները իր սցենարի հիման վրա Կիևի որմնանկարներ, որը նվիրված էր հայրենական մեծ պատերազմի իրադարձություններին։ Սակայն պաշտոնյաները ռեժիսորին մեղադրում են հայրենական պատերազմի իրադարձություններին ցնորական, առասպելական, սուբյեկտիվ վերաբերմունք ցուցադրելու մեջ, և ֆիլմի աշխատանքները կանգնեցվում։ Այո, դրանից հետո նա հասկանում է, որ Կիևում այլևս թույլ չեն տա, որպեսզի նա աշխատի, և գալիս է Հայաստան հայ ֆիլմ, որտեղ նկարահանում է Հակոբ Հովնաթանյան ֆիլմը, և 68 թվականից սկսում է Նռանգույնը ֆիլմի նկարահանումների աշխատանքները։ Պետկինոյի ղեկավարները թերահավատորեն են մոտենում ֆիլմին, և այն վարձույթի է դուրս գալիս 4 տարի անց։ Փարաջանովն այդ ժամանակ հրաժարվում է մոնտաժել ֆիլմը։ Դրա համար գոյություն ունի ֆիլմի երկու տարբերակ. առաջինը հեղինակայինը, որը տեսել է խիստ քանակությամբ մարդ, կարելի ասել միայն մասնագետները, և որը գտնվում է հայ ֆիլմի արխիվում, մյուսը Սերգեյ Յուդկեվիչի վերակոխման ֆիլմը, որը դուս է եկել քիչ քանակությամբ։ Ընդամենը 143 օրինակ, բայց կես տարվա ընթացքում այն դիտեց 500,000-ից ավել մարդ։ Մի քանի ամիս անց ֆիլմը դուրս հանեցին վարձույթից, որովհետև ռեժիսորին ձերբակալեցին հոմոսեքսուալության մեղադրանքով։ Մեղադրանքները անդադար փոփոխվում էին, մեկ նրան մեղադրում էին դրամաշորտության մեջ, մեկ կաշառակերության մեջ, վերջի վերջո նրանք կանգ են առնում հոմոսեքսուալության վրա, և այդ մեղադրանքը նրա վզին փաթաթելու համար մոբիլիզացնում են մոտավորապես 6 դատախազի։ Փարաջանովը բանտում ճնշված էր, նրան ծաղրում էր թե բանտապետը, թե բանտարկյալները, բացի այդ ուներ առողջական լուրջ խնդիրներ, հիվանդ սիրտ, տառապում էր շաքարախտով, նույնիսկ բանտում վիրահատում են թոքերը։ Չնայած այդ ամենի, Փարաջանովը բակից հավաքում էր դուրս նետված ծաղիկները, հերբարիում պատրաստում և նամակով ուղարկում ընկերներին։ Մի անգամ բանտում նա կեֆիրի կափարիչի վրա մեխով նկարեց Պուշկինի, Գոգլի և Պետրոս Առաջինի դիմանկարները, բանտապետը դա տեսավ, նրան ծաղրեց, սակայն փառք Աստծո դա նրա ձեռքից չվերցրեց։ Իսկ 10 տարի անց այդ մեդալիոնը ընկնում է ռեժիսոր Ֆեդերիկո Ֆելինիի ձեռք, որն էլ պատրաստում է արծաթյա մեդալ դրանից, և այն շնորվում է լավագույն ֆիլմին Ռիմինիի փառատոնը։ 80-ականներին Փարաջանովը գտնվում էր Մոսկվայում, որքան էլ որ նրա ընկերները փորձում էին իր այցը Մոսկվա ծածուկ պահել, միևնույն է, նրա այցի մասին տեղյակ է լինում Տագանկայի աշխարհահռչակ ռեժիսոր Յուրի Լյուբիմովը, ով Փարաջանովին հրավիրում է Վլադիմիր Վիսոցկի ներկայացման պրեմիերային։ Ներկայացման ավարտից հետո ռեժիսորը բարձրանում է բեմ, խոսում է բեմադրության ուժեղ և թույլ կողմերից, խորհուրդներ տալիս ռեժիսորին, բայց վերջում չի դիմանում և ասում. Յուրի Պետրովիչ, դուք շատ չտխրեք, եթե ձեզ աշխատանքից հեռացնեն այս ներկայացման պատճառով. Ինչպես տեսնում եք, ես էլ եմ անկորդ, սակայն ապրում եմ, դուք չեք կորչի, չնայած ինձ ուղարկում է ոսկիներ հենց ինքը Հռոմի պապը, և ես դրանք վաճառում եմ։
Իհարկե Փարաջանովին դրանից հետո ձերբակալում են, բայց այս անգամ արդեն կաշառակերության հոդված։ Բանտից ազատվելուց հետո բավականին ժամանակահատված Փարաջանովը գործազուրկ էր։ Չնայած նրան, որ գրում է 17 սցենար, դրանցից ոչ մեկը պահանջարկ չեն ունեն։ Այո, նա դիմում է հայ ֆիլմին, որպեսզի նկարահանի հայկական էպոսի թեմայով ֆիլմ Սասունցի Դավիթը, սակայն հերթական անգամ մերժում է ստանում։ Եվ այդ ժամանակ հրավեր է ստանում վրաց ֆիլմից։ Արդյունքում նկարահանում է իր երրորդ հայտնի ֆիլմը՝ Սուրամի ամրոցի գաղտնիքը։ Լեգենդը։ Ներողություն, լեգենդը։ Այս ֆիլմը տեղի է ունենում, պրեմիերան տեղի է ունենում Վրաստանում, սակայն նույնպես շատ քիչ քանակությամբ է բազմացվում, ընդամենը 57 օրինակ։ Ցուցադրվում է միայն հայրենիքում։ Ցուցադրվում է միայն հայրենիքում, բայց սա նույնպես արտասահմանում, այս ֆիլմին արտասահմանում մեծ տեղ են տալիս։ Եվ այս ֆիլմի շնորհիվ է, որ Փարաջանովը առաջին անգամ դուրս է գալիս արտերկիր, նա գնում է Հոլանդիա, որտեղ հրավիրված են աշխարհի լավագույն 20 ռեժիսորները, եւ նրանք այդտեղ գտնվողները համարում են 21-րդ դարի ամենահատկանշական, ամենահռչակավոր եւ հանճարեղ ռեժիսորները։ Նրանց մեջ էր գտնվում Փարաջանովը։ Փարաջանովը սկսում է իր հաջորդ ֆիլմի աշխատանքները՝ Խոստովանանք, որը ըստ էության պետք է լիներ նրա ինքնակենսագրականը։ Սակայն նկարահանումները չեն սկսվում ռեժիսորի լուրջ հիվանդության պատճառով։ Այո, եւ նա մահանում է, չի հասցնում նկարանալ ֆիլմը։ Փարաջանովի պաշտած ռեժիսորն էր ռուս ռեժիսոր Անդրեյ Տարկովսկին։ Նրանք մտերիմ ընկերներ են եւ գրեթե անդադար նամակագրական կապի մեջ էին գտնվում։ Եվ Տարկովսկու մահից հետո Փարաջանովը իր վերջին ֆիլմը նվիրում է հենց նրա հիշատակին։ Գևյան բնակարանում Փարաջանովի նրանց առաջին հանդիպումը զավեշտ է դառնում։ Փարաջանովը ուզում է տպավորություն գործել իր սիրելի Իվանովի մանկության հեղինակին եւ կրկեսից իշուկ է քարշ տալիս դեպի սանդուղք։ Տարկովսկին իրոք ապշում է, երբ ներս է մտնում, տեսնում է Փարաջանովին գինի լցնելիս։ Գինին թափվում է ջունաճերմակ սփռոցի վրա։ Բայց սփռոցը Սերգեյ բղավում է Տարկովսկին, եւ Փարաջանովը շատ հպարտությամբ պատասխանում է. «Դու սփռոցի վերևում ես գտնվում, Անդրեյ»։ Սայատնովան դառնում է Փարաջանովի գլխավոր ֆիլմը։ Դա հնագույն հայկական միջնադարյան որմնանկարներ է։ Ֆիլմում երկխոսություններ գրեթե չկան։ Սյուժեն քիչ մարդկանց է պարզ դառնում, եւ ֆիլմում խաղում է վրաց դերասանուհի Սոֆիկո Ճաուրելին, ով մարմնավորում է պոետի երիտասարդ պատանեկությունը, բայց նա ֆիլմում մարմնավորում է մոտավորապես 6 կերպար։ Փարաջանովը Սոյուս Պուշինա ֆոնդից պահանջում է մորթիներ, հնագույն պարսկական խալիներ, նույնիսկ օգնականները հնային գյուղերից գտնում են, կարելի ասել, դույլերով հնագույն արծաթ։ Բայց առաջին նկարահանման օրվանից հետո Փարաջանովը նամակ է ուղարկում Գոսֆիլմին։ Ասեմ նամակում ինչ է գրված։ Ասա։ Օգոստոսի 16-ին նշանակվեց նկարահանման օր։ Իհարկե երկամսյա դադարումից հետո նկարահանումը կլինիկականորեն տապալվեց, եւ ես պնդում եմ, որպեսի փակ են պատկերը եւ ընդհանրապես սրանից հետո հեռանալու են ֆիլմից։ Այս ամբողջ կռվի պատճառն այն էր, որ նրան չէին հատկացրել անհրաժեշտ քանակությամբ քուրտ կանանց։ Քուրտ կանայք անհրաժեշտ են գորգերը լվանալու տեսարանին։ Իհարկե այդտեղ երևում են միայն կրունկները, սակայն Փարաջանովին չէին բավարարում հայկական կրունկները, նրան պետք էին այդ կանայք։ Ի վերջո ֆիլմում նկարվում են քուրտ կանանց կրունկները, սակայն ֆիլմի պատասխանատուները սարսափում են ֆիլմից, եւ արդյունքում Սայատնովա անունը վերափոխվում է նրան գույնի, եւ ցուցադրվում է շատ սահմանափակ միայն Հայաստան։ Սահմանափակ քանակությամբ եւ Սերգեյ Յուդկեվիչի վերափոխումով, եւ ֆիլմը սկսվում է տվյալ նախաբանով։ Հարգելի հանդիսատես, մի դիտեք սա ֆիլմ որպես հայ բանաստեղ Ծայացնովայի կենսագրության համար։ Ի վերջո ֆիլմը չի ուղարկվում միջազգային փառատոների, միայն 80-ական թվականներին, իսկ 90-ականներին աշխատանքային նյութերից ստեղծվում է ռեժիսորի տարբերակ։ Վերադառնամ Յուդկեվիչին, Փարաջանովը ինքնա ասում էր, որ Յուդկեվիչի դեմ ոչինչ չունի։ Ասում է, որ ֆիլմում ավելացել են միայն սուբտիտրեր եւ կրճատվել է 10 րոպեով։ Եվ քանի որ սա խճանակարային ֆիլմ է, ինչ մասը որ հանես, միևնույն է, ընդհանուր ֆիլմի իր գաղափարական արժեքով չի փոխվում։ Իհարկե դա այդպես չէ։ Իհարկե դա այդպես չէ։ Նա ըստիս նա պաշտպանել է ֆիլմը բնօրինակը, որովհետեւ վերջնականապես չոչնչացնեմ։
Ֆիլմից շատ քիչ օրինակ էր բազմացվել, իսկ ռեժիսորի բանտարկվելուց հետո այն չնչին քանակությամբ օրինակները բոլորը վախենում էին պահել իրենց մոտ։ Միայն օպերատորը որոշում է այն ուղարկել Լենինգրադ, իր ընկերուհու մոտ, որը ամուսնացած էր ներքին գործերի նախարարության գենդապետի հետ։ Նրանք մտածում են, որ իրենց տունը չեն խոզարկի և իհարկե չսխալվեցին։ Իրականությունն ու գեղարվեստական գրականությունը, կյանքն ու մահը, մարդը, ճակատագիրը, տարածությունը, ժամանակը, այդ ամենը մի ներդաշնակության մեջ են գտնվում Փարաջանովի ֆիլմերում։ Եվ երբ մենք այն դիտարկում ենք երկու տեսանկյունով, առաջինը օբյեկտիվ, պարզապես տեսանելի, և երկրորդը երևակայական, որ անցնում է մեր ենթագիտակցական մակարդակ և սկսվում է նոր ինֆորմացիաներ և նոր գաղափարներ։ Փարաջանովի ֆիլմի ընդգծված ազգագրական կերպարը տանում է դեպի արխետիպերի։ Նրա համար դիցաբանությունը լոկ սյուժե չէր, լոկ գրական նյութ չէր։ Նա այդ դիցաբանությունը բերում էր առօրյա և ցույց տալիս որպես իրականություն։ Այստեղ նաև մեծ նշանակություն ունի երաժշտությունը, որը ստեղծում է կոմպոզիցիոն տարածություն։ Փարաջանովի ֆիլմում միակ բանը, որն ամփոփող է, դա երաժշտությունը։ Ֆիլմի ընթացքում մենք լսում ենք քամանչա, ժամանակակից հնչյուններ, որն էլ առաջացնում է որոշակի դիսոնանս։ Օրինակ, էքսպոզիցիոն դրվագներում Փարաջանովը օգտագործում է ավելի մեղեդային երաժշտություն, այդպիսով փորձելով մեր հայացքը տեղափոխել առարկայից առարկա կամ առարկայից դեպի մարդ ու հակառակը։ Գուշակություն, առասպել, կախարդություն, սրանք այն բառերն են, որոնք ենթագիտակցորեն առաջանում են, երբ մենք տեսնում ենք Փարաջանովի ֆիլմերը, կոլաժները կամ հավաքածուները, առաջացնում են մոգական զգացում։ Տարիների ընթացքում Փարաջանովի ֆիլմերն ավելի ընթերնելի են դառնում, ավելի հասկանալի են դառնում։ Եվ մենք տեսնում ենք Փարաջանովի խոնարհումը, պատկառանքը դեպի բնությունը, դեպի բնության հզոր ուժերը, ճակատագիրը և հավատքը առհասարակ։ Սա կարելի է անվանել նույնիսկ կրոնական, այստեղ կա երկխոսություն բարձրագույնի հետ։ Փարաջանովը փորձում է ներթափանցել մեզ ծանոթ դիցաբանական պատմությունների մեջ, և այդպիսով մենք տեսնում ենք նրա խոնարհումը դեպի բնության ուժերին, մենք տեսնում ենք նրա խոնարհումը առ Աստված, առ Աստվածը չէ, առ հզոր էներգետիկ ուժերը առհասարակ։ Փարաջանովը առաջին հերթին նկարիչ է, ինչ էլ որ անի, ինչ էլ որ ստեղծի։ Մենք տեսնում ենք Սայատնովային, ինչպես հոգու յուրաքանչյուր թափառաշրջիկի, ով որոշում է իր վերջնական լինել թե չլինելու հարցը։ Դա գոյության փիլիսոփայության ամենաբարձրագույն արժեքներից մեկն է։ Այստեղ լրան պտուղը դա կյանքի նշանն է, իսկ ներկված դաշույնը մահվան, որը ի վերջո վերափոխվում է դիմակայության ուղերձի։ Օրինակ, թե սցենարում, թե ֆիլմում Փարաջանովը կյանքի և մահվան, հոգևորի և առօրյայի դասական առճակատումը ցույց է տալիս կարմիրի և սևի դասական ընկալումով։ Մենք տեսնում ենք պոետին, կարմիր հագած, ով սեր է երգում, ապա հաջորդ կադրում մենք տեսնում ենք հոգևորականի սև սքեմով մի մարդու։ Կրքի կարմիր ժանյակները, որոնք արքայադուստ Ռաննան հյուսում է սիրային կարոտով, վերածվում է մելամաղձության սև գույն։ Մենք տեսնում ենք պալատական ոսկեգույն պատերը, որտեղ հայտնվում է սև դուռ, և այդ սև դուռը խորհրդանշում է մարդու հոգևոր որոնումների ցուրտ ու մութ անդունդը, և տեսնում ենք, թե ինչպես է պոետը իր ոսկեգույն քնարը դնում պալատական գորգին և հեռանում դեպի այդտեղ։ Փարաջանովի տխրության գույնը կարող է լինել ոչ միայն սևը, այլ նաև ոսկեգույն։ Շուշանիկի նահատակությունը և արագեղեցիկը ֆիլմերը նա նույնպես փորձել է նկարել դիցաբանական շեշտադրումով, ոչ թե նրա համար, որպեսի դա լինի զուտ պատմական տեղեկատվություն, այլ որպեսի արթնացնի արխետիպեր։ Վերջ, ժամանակը սպառվեց։ Այս հաղորդումը պատրաստվել էր դիտողների ցանկությամբ, արդեն կարող եք եկել տաղավարը։ Բայց մյուս անգամ խնդրում եմ իրան ասեք, որ չի գա այս հաղորդումը։ Արգելի դիտողներ և ունկնդիրներ,
Մի մոռացեք բաժանորդագրվել և սեղմել զանգակ կոճակը։ Շնորհակալություն։